Բարիոր, այսօր Արցանց հրապարակի հյուրն է քաղաքացիական ակտիվիստ Տիգրան Մազմանյանը, մեր զրույցը ընդգրկելու է 2018 թվականի Թավշյա հեղափոխությունը եւ զրուցելու ենք նաեւ այսօր Հայաստանում տիրող իրավիճակի մասին։ Բարև ձեզ Տիգրան, շնորհակալ եմ, որ չմերժեցիք մեր հրավերը եւ առաջինը սկսեմ այսօրվա վատ լուրով, հա, Հայաստանում ռեկորդային թիվ է գրանցվել կորոնավիրուսի վարակվածության, 460 դեպք կա, վարակագիր կա արդեն այսօրվա դրությամբ, եւ ընդհանուր կուզեմ ձեր վերլուծությունը, ձեր գնահատականները, հա, որքանով է Հայաստանի իշխանությունը այս ընթացքում ձեր քարել պատշաճ միջոցներ կորոնավիրուսի դեմ պայքարի համար եւ ինչ կանխատեսումներ ունեք, համ այս տեմպերով մինչեւ ուր են գնալու։ Շնորհակալություն հրավերի համար։ Ստեղծված իրավիճակի հետ կապված շատ խորքային վերլուծություն անել ուղղակի պետք չի։ Ես որոշ ժամանակ առաջ, երբ արդեն բացվեց այս ազատ ռեժիմը, Facebook-ում գրառում էի արել, որ սպասեք բարձր ցուցանիշների, վարակակիրների, եւ չսխալվեցի, որտեղ երկիր այդ վիրուսի աստիճանային փուլում չէր, որ արժեր բացել խիստ ռեժիմը։ Հիմա կարծում եմ, եթե չձեռնարկել այլ կարխարգելիչ միջոցներ, մենք կունենանք ավելի բարձր թվեր։ Ուստի կանխարգելիչ միջոցառումները ոչ բավարար են։ Երկու ամիս արտակալ դրություն մտցվեց, տնտեսական գործունեությունները սահմանափակվեցին, տրանսպորտը չէր աշխատում, սակայն հետո բացվեց, վարչապետն էլ ասաց, որ իրենց միակ սխալ այս ընթացքում թերևս եղել է քաղաքացիների բարձր գիտակցությունը չափից շատ հավատ ընծայելը։ Իրականում դա այդպես է, դա իշխանության միակ սխալն է ձեր կարծիքով։ Իշխանության միակ սխալը ասելը սխալ կլինի։ Միակ սխալը դա չէ, եղել սխալները բազմաթիվ են։ Առաջի նաև կան սխալներ, որ հենց իրենք են ընդունում, հենց, չգիտեմ, դիմակ գրելը սկզբից ոսմին չի օգնում, հիմա խիստ անհրաժեշտություն, պարտադիր, վիրուսին լուրջ վերաբերվել է, հենց առաջի օրվանից իշխանության ներկայացուցիչները, նույն առողջապահության նախարարը, նույն վարչապետը անլրջորեն մոտեցան, ինչը նաև ժողովրդին անդրադարձավ, ժողովրդն էլ սկսեց անլուրջ վերաբերվել վարակին, վիրուսին։ Իսկ ժողովրդին մեղադրելը չեմ կարծում, որ այդքան էլ ճիշտ կլինի։ Պարոն Մազմանյան, դուք շաբաթներ առաջ Facebook-ում հայտարարություն տարածեցիք, նշելով, որ այլևս ստեղության ողջ բովանդակությունը հետևյալն է, որ այլևս քննադատելու եք իշխանությանը, բացերն եք ներկայացնելու, պահանջներ եք ներկայացնելու։ Ես ուզում եմ ուղղակի հիշեցնել, որ դուք 2018 թվականի համաժողովրդական շարժման կարկառուն մասնակիցներից էիք, հանրային ռադիոյի դուրը ջարդեցիք, դրանից հետո 7 օր նաև Կալանավայրում անցկացրիք, հետո նաև արդարացվեցիք։ Այս երկու տարիների ընթացքում ինչ դինամիկա է ձեր կարծիքով արձանագրվել երկրում եւ նկատում եմ բարեփոխումների առումով, եւ ինչ ըստեղության հիմք հանդիսացաք, որպեսզի դուք ընդդիմադիր գործունեություն սկսեք։ Հենց սկսենք սկզբից, հանրային ռադիոյի դուրը ես չեմ ջարդել, իմ մեղադրանքը եղել է ոստիկանին հարվածել, ցուցում կա եղել ռադիոյի անվտանգության աշխատակցի կողմից, որ ես իրան հարվածել եմ, այդ աղել մեղադրանքը։ Հեղափոխության ակնկալիքները շատ մեծ են եղել, շատ-շատ մեծ են եղել, թե սպասումներ, թե ակնկալիքներ, հույսեր, այդ օրերին միակ դեպքն է, որ ես ուզում եմ շնորհակալություն հայտնել Փաշինյանին, վարչապետ Փաշինյանին, որ կարողացավ ժողովրդին համախմբել եւ իրականացնել բոլորի ցանկությունը, հասել էր այն կետը, որ չգիտեմ, այն մարդիկ, ովքեր ասում են, դե բան չի փոխվելու, ընտրությունն է, չգիտեմ, մեկը անցնելու են, իրանց ուզածը լինելու է, փողը վերցնում ենք, ընտրակաշարքը, ասում են, մեկը իրանց ուզածը ավելնելու, բայց հասավ են կետը, որ չգիտեմ, դա կարող է լինել չլներ Փաշինյանը, լիներ մեկ այլ ուրիշը, էլի հասներ դրան, բայց ինքը արեց է,
Ես էլ բոլորի պես, բոլոր քաղաքացիների պես, հայ ժողովրդի պես հավատալով, վստահելով, նրան ճանաչելով, նրա կողքը կանգնեցի, դուրս եկանք պայքարի, եղավ այն ինչ եղավ, բայց չարթարացան մնացած սպասելիքները. Տեղի ունեցավ իշխանապողություն, իշխանապողությունից հետո պետք է լիներ երկրորդ քայլը, հեղափոխություն, բայց մինչև հիմա արդեն անցել է 2 տարի եւ որ մի քիչ ավել չկա, Հայաստանում չկա հեղափոխությունը։ Կա նույն, չգիտեմ, խնամի ծանոթ բարեկամ հասկացողությունը պետական կառույցներում կա, չգիտեմ, մյուս մեկի բարեկամը, մյուսի ծանոթը, նույն։ Քանի որ նշեցիք պետական կառույցների վերաբերյալ, դուք հեղափոխությունից հետո աշխատում եք Սփյուռքի նախարարությունում, այդ ընթացքում նոր իշխանություններ հա ձևավորել, նոր կառավարություններ ձևավորվել, ես կուզեմ մի քիչ փակագծեր բացեք, հա, ինչպես է կատարվում ընդհանրապես երկրում իշխանության իրացումը նոր իշխանությունների կողմից այդ ժամանակ եւ ինչ գործողություններ են արվում հիմա, հա, այսինքն բացասական հետընթաց է, այսպես ասած, նկատվել է, թե այն ժամանակ էլ էր այսպես, ուղղակի դուք ըստեղության հույս ունեիք։ Ես աշխատանք եմ անցել հեղափոխությունից 2-3 ամիս անց, հիմա իմ գրառումից հետո շատերը, չգիտեմ, ֆեյքեր, մի շարք քաղաքացիներ մեկնաբանություններ ամբա գործ չունի, դրա համար խոսում ավա, ես միշտ եմ խոսացել ու խոսալու եմ միշտ։ Ես գործի համար չեմ խոսում, չգիտեմ, աշխատանքի համար չեմ խոսում, ես ավելի լավ աշխատանք եմ եղել այդ ընթացքում, ավելի բարձր աշխատավարձով։ Նախարարությունում գաղտնիք չի, ես անցել եմ որպես նախարարի վարող, 80,000 աշխատավարձով, ինչը չեմ կարծում, որ մեկին հիմա առաջարկեք կհամաձայնվի, բայց ես համաձայնվել եմ, որ քանի որ ճիշտ եմ գտել, որ պետք է լինեմ թիմի հետ, թիմի կողքին։ Նախարարը գաղտնիք չի, որ եղել է իմ ընկերը։ Հիմա էլ է շարունակում լինել ձեր ընկերը։ Եկավ պահ, որ որոշեցինք, որ պետք չի։ Այնուամենայնիվ այդ մարդկանց հետ ճանապարհ եք անցել, հա, մեկ ամիս, մոտ մեկ ամիս հեղափոխության այդ ընթացքներ, չէ՞, համաժողովրդական շարժման ընթացքներ, հետո նաև Սփյուռքի նախարարությունում աշխատելը, այնու ճանապարհ կա, թե քաղաքացիական, թե քաղաքական ինչ որ առումով։ Ես ուզում եմ հասկանալ, ձեր ընդդիմադիր գործունեությունից հետո իշխանական թիմում կան ընկերներ եւ ծանոթներ, թե բոլորը այսպես կամուրջներ այրված են արդեն։ Նախ ընդդիմադիր գործունեությունը ես նոր չեմ սկսում ծավալել, ես միշտ եղել եմ, երբ տեսել եմ ինչ որ սխալ բան, նոր իշխանությունների նկատմամբ։ Ես նույնիսկ նախարարությունում աշխատելու ժամանակահատվածում խոսել եմ բաստողումների մասին, եղել է գրառումների տեսքով, ինչին ի պատասխան եղել են զանգեր աշխատանքից ազատման հարցով, խնդրանքով։ Ես, չգիտեմ, բարձրաձայնել եմ, եթե ես տեսել եմ ինչ-որ բաց, ինչ-որ խնդիր կամ ինչ-որ քաղաքական գործի չի սխալ պահված, արձագանքել եմ, արձանագրել եմ փաստը, եղել են զանգեր, չգիտեմ, աշխատանքից ազատեք կամ ցան։ Իսկ ընկերների հետ կապված ես կողմից են եղել զանգեր։ Ես վերևից նկատի ունեմ։ Հա, անուններ չէ, կառավարություն, կառավարություն շենքից։ Դա ասում եմ 2018 թվականն է, իմ աշխատելու ժամանակակից։ Իսկ ընկերների հետ ես երբեք կամուրջներ չեմ այրում, երբեք։ Դու գուցե իսկ իրեն։ Այդ իրանց գործն է։ Ես, չգիտեմ, պահում եմ միշտ պահել եմ ու պահում եմ իմ ընկերական հարաբերությունները։ Եհե իմ գրառումից հետո եղել են զանգեր, եղել են աշխատանքի առաջարկներ, որը ինձ համար վիրավորական էր, ինձ ճանաչող մարդիկ, չգիտեմ, չպիտի մտածեին, որ ես, չգիտեմ, աշխատանքի համար եմ, այո, ինձ ճանաչող մարդիկ, չգիտեմ, չպիտի մտածեին, որ ես գրում եմ աշխատանք չունեմ դրա համար, ես աշխատել եմ նախկին ռեժիմի օրոքը ժամանակահատվածում, ներկա իշխանության ժամանակահատվածում է, ու իմ համար տարբերություն չկա, ես որտեղ աշխատեմ, ես ձգտում չունեմ աշխատել պետական կառույցում կամ զբաղեցնել բարձր պաշտոն, վառ օրինակ վարորդի աշխատանքը, ես աշխատել եմ ու կաշխատեմ, կապ չունի թե որ ոլորտում, բայց երբ զանգում են ինձ, առաջարկում են աշխատանք, դա մի փոքր վիրավորական է, քանի որ
ես աշխատանքի համար չի, որ բարձրաձայնել եմ իմ բողոքը։ Այսինքն ձեր գրառումից հետո, հայտարարությունից հետո, որ դուք սկսելու եք արդեն քննադատել, պահանջներ ներկայացնել, ձեզ զանգեցին եւ աշխատանք առաջարկեցին։ Աշխատանք էլ առաջարկեցին, սկսեցին նաեւ շատ ցավոտ դարձը, ինձ ճանաչող, ինձ շատ հարազատ մարդիկ սկսեցին մեղադրել ինձ, ինչ որ գինեմ, որոշ ուժերի հետ համագործակցության մեջ, որին ստատուսները չգնեմ, ուրիշնա գրում, չկա այնպես բան, ես իսկ եթե մեկը կասկածվում է, կարող է ինձ գերել, ես ուղարկեմ, թե ոնց եմ ես գերել դրան։ Հենց այդ առիթով համատեքստում ուղղակի ասեմ, որ ձեզ օրինակ մեղադրում էին 400,000 դրամով աշխատանքի անցնելու, ինչ որ իշխանության դեմ ստատուսներ գրելու մեջ, նման աշխատանք կա իրականում, թե ոչ։ Ինչպես կասեր վարչապետը, ամեն մեկը դիմացինին չափում իր ոնց է, փչացածության աստիճանով։ Ինձ ճանաչող մարդիկ վստահ եմ, որ շատ լավ գիտեմ, որ ես այդ տեսակը չեմ։ Անդրադառնանք մի քանի այլ հարցերի, տեսեք, 2018 թվականին դուք, ինչպես նշեցի արդեն, պայքարի հենց կիզակետում էի, հա, ոստիկանների հետ բախումներ եւ այլն եւ այլն, եւ որպես քաղաքտիվիստ ոստիկանության հետ այդ շփումները ուղղակի եւ անուղղակի իմաստներով հաճախ եք տեսել։ Անցել է 2 տարի այդ օրերից, հեղափոխությունից, նոր Հայաստան, նոր իշխանություններ, նոր ոստիկաններ, փոփոխությունը կա, մենք օրինակներ ենք օրինակ տեսնում, որ մարդկանց բերման են ենթարկում ընդդիմադիր ինչ-որ հասարակական գործիչների, կապանի դեպքերը տեսանք, ոստիկանական համակարգում բան փոխել է, ոստիկանը մերն է ըստ էության, թե ոչ։ Ես պայքարի մեջ եղել եմ, սկսել եմ իմ պայքարը 2014-15 թվականներից ու միշտ եղել են պրոբլեմներ ոստիկանության հետ, ազգային անվտանգության ծառայություն, հատուկ քնչական ծառայությունը եւ ներկա իշխանության օրը դեռ չգիտեմ, ինչ որ խնդիրների չեմ հանդիպել, լսել եմ, կան բաստողումներ, կան խնդիրներ, բայց ինձ թվում է այդ խնդիրները միշտ էլ լինելու են ոստիկանությունում, չգիտեմ, չես կարա մի ամբողջ մեծ հզոր ուժային կառույցում, որտեղ աշխատում են, չգիտեմ, հազարավորով աշխատողներ, չես կարող ուղղակի միանգամից վերացնել ամեն ինչ, փուլային բարեփոխումներ պետք է լինեն, ինչը չգիտեմ, որոշ չափով կամ իրականացել են, բայց կան մեծ, շատ մեծ խնդիրներ, որոնք չեն իրականացել։ Չգիտեմ, ոստիկանությունը չպիտի ծառայի նրա համար, որ քաղաքացուն դուգանեն, քնտրեն քաղաքացիներ ու ում դուգանեն, պետ բյուջե քաղաքացու աշխին փող լցնեն, նույնը ճանապարհային ոստիկանության մասին է, նույնը բարեկային ծառայության մասին է, վերջերս մտավ ծածուկ ծառայությունը, ինչին նենց դեմ էր արտահայտվել նաև Փաշինյանը, վարչապետ ընտրվելու, վարչապետ դարձած ժամանակահատվածում արդեն, նշել, որ քաղաքացուն չպիտի ընդունել որպես, ոնց ասեմ, դուգանվող ինչ-որ մարդ, եկամտի աղբյուր որպես չպիտի դիտարկեն, բայց տեսանք, որ մտցրեց ծածուկ ծառայություն ինչ-որ, որը հենց եկամտի աղբյուր է կոպիտ ասա, չգինեմ, երևի արտակարգ դրության ժամանակահատվածում բյուջեում ինչ-որ ճեղքված կետ ուղել, փորձում են ինչ-որ կեպ լրացնել այդ բացը։ Բյուջեի ճեղքվածքների մասով նաև ուզում եմ հարցնել ձեզ, տեսեք, այսօրվա իշխանության ամենաշատ քննադատված դրվագներից մեկն է ըստ էության պետական համակարգում ուղղացված այդ պարգևավճարներն են, չգիտեմ, հավելավճարներն են, որ ինչպես իրենք են հաճախ անվանում, հեղափոխական իշխանությունը ձեր կարծիքով իրավունք ունի նման հրայլություններ իրենք գալու, թե օրինաչափ է, եթե մարդիկ, օրինակ վարչապետն ասում է, եթե լավ պետք է աշխատեմ, պետք է լավ ստանամ, եթե վարչապետը որ ասում է լավ աշխատում են, լավ պետք է ստանան, բայց լավ աշխատելու արդյունքում այդ լավ արդյունքը պետք է նաև իրա վրա զգա քաղաքացին, եթե ես չեմ զգում, մյուսը չի զգում, որ ինքը լավ չի, բարձացվում է թոշակ 3-4-5,000 դրամով, բայց դրա փոխարեն նախարարը ստանում է, չգիտեմ, միլիոն ու կես աշխատ, բան, պարգևա վճար, այդ մի ձևի անընդունելի է, եթե դու հեղափոխություն ես արել, եկել ես իշխանության ու ուզում ես արմատական փոփոխություններ մտցնել, բայց փոփոխությունները թողած դու, չգիտեմ, փոխում ես քո ծառայական ավտոմեքենան, վերանորոգում ես բնակարանը, քեզ թույլ ես տալիս այնպիսի հաջույքներ, որ առայժմ հապետ չի, երբ որ քաղաքացին, չգիտեմ,
օրինակ ստանա բավարար վիճակ, բավարար գումար, վարի օրինակ 5-10000 դոլարանոց ավտոմեքենա, այդ հնարավորություն ունենա, թող վարչապետը, չգիտեմ, բարի 100-150000 դոլարանոց մեքենա, թող նախարարը ստանա միլիոն չլինի, 5 միլիոն բարքի հոճա, բայց եթե չկա արդյունք, չկա ցուցանիշ, կան ոլորտներ, կան բարեփոխվել ճանապարհների վերանորոգում, ասֆալտապատումներ, կան ոլորտներ, որտեղ կան, չեմ ուզում մանրանալ, բայց ավելի շատ բացերն են, մանր դրական քայլեր նախկինում են եղել, ասենք փոքր ինչ որ լավ բան է արվել, բայց գիտենք հետևից ինչեր է արվել։ Վարչապետը հպարտորեն օրինակ նշում է, որ համակարգային կոռուպցիան է, հա, արմատախիլ արվել, ձեր կարծիքով այդպես է։ Ես միշտ մտածել, այսինքն նոր սկսում եմ մտածել, կոռուպցիան վերացել է ներքևի օղակում, իմ կարծիքով։ Մանը, հա, հիմա էլ ճանապարհային ոստիկանությունն է, կա կոռուպցիա, իգնեմ, էլի վերցնում են այդ 5000, 10000 դրամները։ Որոշ չափով ներքևի օղակում վերացել է, բայց իմ կարծիքով ավելացել է վերևի օղակում, եթե առաջ, իգնեմ, արձարան գումար էին տալիս կամ, հիմա այլ բնամթերքով կարելի է այդպես ասել, այլ միջոցներով։ Եվ նաև ձեր գործունեության նպատակն եմ ուզում հասկանալ, պարոն Մազմանյան, դուք նշել եք, որ սրանից հետո, այսուհետև արդեն դուք փորձելու եք քննադատել, սուրբ քննադատել եւ այլն եւ այլն, նպատակը իշխանությանը ճիշտ ուղու վրա դնելն է, թե այս իշխանության հետ կապված այլևս հույսեր չունենք։ Նպատակ ճիշտ ուղու վրա դնել նաև, եթե 2 տարին շատ քիչ էր իրենց ասելով հեղափոխություն իրականացնելու համար, բայց դա շատ մեծ ժամանակահատված էր, որի ընթացքում կարելի էր կատարել շատ մեծ հեղափոխական ծրագրեր։ Ես քննադատել եմ միշտ, իսկ հիմա, չգիտեմ, ուսումնասիրելու եմ և ավելի խորքային խնդիրներ եմ բարձրաձայնելու, ինչը որոշ շրջանակների համար կարող է անտեսանելի լինել, բայց խորքային քննադատություններ եմ դինելու։ Հեղափոխական թիմը իմ կարծիքով շեղվել է հեղափոխությունից, հեղափոխական ծրագրերից, եւ չգիտեմ, քննադատում են, քեզ պիտակավորում են, տես ինչի մարդը, չգիտեմ, սենց գործ չտվեցին։ Այս վարչապետն ասում է, կա խոսքի ազատություն, օրինակ Երևան նախադեպ։ Խոսքի ազատություն կա, բայց կա նաեւ ֆեյքերի ազատություն, որ չգիտեմ, ինձ կարող է վիրավորեն կոմենտներով, ստատուսներով, սպառնալիքներ, բայց չկա մեխանիզմ, որ կարող ես դիմել օրինակ ազգային անվտանգություն կամ ոստիկանություն։ Իսկ ազգային անվտանգություն, ես ոնց հասկացա, ֆեյքեր բացահայտում է այն ֆեյքերին, ովքեր վիրավորում կամ սպառնում են անձամբ վարչապետին։ Վերջին թարմ դեպք, ինչ որ ֆեյք օգտատեր գրառում էր կատարվել իմ հետ կապը, ես դիմեցի բոլորին, ոստիկանություն, չգիտեմ, պատգամավորների, բոլորը բացառում, չկա ինչ որ գործիքակազմ, որ կարող ես դրա դեմ առնել, բայց երբ ինչ որ ֆեյք եղան դեպքեր, երբ որ քննադատեց սպառնալիքներ, չգիտեմ, արդեն վարչապետի ասեն կամ ինչ որ հակապետական կոչեր, ազգային անվտանգությունը շատ շուտ բացահայտում է։ Հետագայում ի՞նչ եք պատրաստվում անել։ Իմ նպատակներից մեկն է նաև դուրս գալ քաղաք ակտիվիստ հասկացողությունից, տեղափոխվել արդեն քաղաքական դարձ։ Այսինքն քաղաքական հայտ եք ներկայացնում։ Կարող է նաև տենց լինել, չեմ բացառում։ Այսինքն ձեր քաղաքական ուժը իմ պլաններում չի բացառվում նման գործողությունները։ Հեղափոխությանը տեսանք, հեղափոխությունը տեսանք, թե ինչ կերպ տեղի ունեցավ, եթե պետք եղավ, գտա, որ արդեն ժամանակն է, նաև սկսեմ ես իմ շուրջ հավաքված մարդկանց հետ անցնել այդ գործողությունների։ Վարչապետի քննադատություններին իշխանությունը նաև վարչապետը սպառնում է, չգիտեմ, նախկինների վերադարձով, նախկինների վերադարձ չլինելու, այդ ժամանակը անցել է, մենք մերժել ենք նախկիններին, ու բացառվում է նրանց ետ վերադարձը, իսկ ապագան մենք ենք, մենք բերել ենք իշխանության ժողովուրդը, եւ ցանկացած բայի նույն ժողովուրդը կարող է հեռացնել ու ընտրել նոր առաջնորդ, ինչը հետագայում նաեւ այսինքն ինչ-որ կուսակցության կազմում է կորցելու ձեր քաղաքական, թե դուք եք ստացել։ Այսպայն չկա որևէ ուժ կամ կուսակցություն, որի հետ կարող եմ ես համաձայնել, ես ինձնով, ես իմ հավաքվում են իմ շուրջ մարդիկ, որոնք կողմ են իմ կարծիքներին, նաև
պետական կառույցում աշխատող մարդիկ, ովքեր ներսից տեսնելով վիճակը, բո իրենց բողոքն են արտահայտում, ինչ-ինչ պատճառներով ոչ հանրային կերպ, ասենք ինքն աջակցում են ինձ նամակներով, քո հետ են երբ պետք եղավ, բայց այս պահին ես էլ չեմ կարող այդ մարդկանց ասեմ, հա, ասենք մարդկանց անգլիացում դիմում գրեմ, դուրս գամ գամ քո հետ, բայց ես չեմ կարող այդ մարդկանց ասեմ, հա, դուրս արի, արի իմ հետ կայնի, բայց ու առանց գործ մնա, բայց երբ եկավ պահ, իմացեք կարող լինի շատ հզոր հարվածներ։ Շնորհակալ եմ.